Հայտնի են ազատ սլոտների մրցույթը հաղթած հեռուստաընկերությունները, նրանց արդեն բաժանվել լիցենզիաները, նախկին 10 տարվա փոխարեն 7 տարվա հեռարձակման իրավունքով։ Տիգրան Հակոբյանը վստահեցրեց, որ նոր օրենքով գնահատման չափորոշիչները թույլ են տվել նվազեցնել սուբյեկտիվությունը։ Լիցենզիան ստացել առավելի գույնս ուժեղ մրցունակ իրենց նախորդ 10 տարվա մեջ իրենց գործողությունները ճիշտ կատարած եւ լավ ծրագիր ներկայացված հեռուստաընկերությունները։ Հիշեցնենք, որ հանրապետական ծածկույթի համար մրցույթում Շանթ հեռուստաընկերությունը եւս բարձր միավորներ էր ստացել, հայտնվելով առաջին երյակում։ Իսկ տեսալսողական մեդիայի մասին օրենքը, որով սահմանվել են գնահատման չափորոշիչները, ըստ հանձնաժողովի նախագահի, ազատականացնում է լրատվական դաշտը։ Որպես 2020 թվականի կարևոր ձեռքբերում Տիգրան Հակոբյանը առանձնացրեց օրենքով նախատեսվող բարեփոխումները։ Ազատականացվել է ռադիոհեռարձակման բնագավառը, եթե առաջ օրենքով սահմանափակում կար ռադիոյի քանակի վրա, ապա այսօր Հայաստանը այդ FM տիրույթում ինչքան ազատ հաճախականություն ունենա եւ մայրաքաղաքում եւ մարզերում, ապա ցանկացած հեղինակազորված կազմակերպություն կարող է դիմել եւ ստանալ ռադիոյի լիցենզիա, եւ մենք պատրաստում ենք արդեն փետրվարի մեջ հայտարել ռադիոհաճախականությունների մրցույթ, ինչը շատ կարևորում ենք։ Ազատականացվեց նաև մասնավոր մուլտիպլեքսների դաշտը։ Եթե նախկինում հնարավոր էր բացել միայն հանրապետական ծածկույթի մասնավոր մուլտիպլեքս և դրա դիմաց մեջ չափի տարեկան տուրք վճարել, ապա այժմ տուրքը նվազեցվել է մոտ 60 անգամ, իսկ մասնավոր մուլտիպլեքս հնարավոր կլինի բացել նաև առանձին մարզերում։ Տիգրան Հակոբյանը խոսեց նաև ցանցային օպերատորների գործունեության պարզեցման մասին, կարևորեց մշտադիտարկման նոր համակարգի ներդրումը։ Ինչ վերաբերում է մրցույթի արդյունքում հեռարձակման սլոտներից զրկված հեռուստաընկերություններին, ապա Տիգրան Հակոբյանը ազատ մրցակցության պայմաններում դա բնական համարեց։ Մրցույթի ամբողջ փիլիսոփայությունը, ամբողջ կոնցեպտը դրա մեջ է կայանում, որ եթե մրցույթին մասնակցում են 10 հավակնորդ, իսկ տեղերի քանակը 8 է, երկուսը այսպես թե այնպես դուրս են մնում, ոչ թե տարբեր հաճախությունների համար էին պայքարում հեռուստաընկերությունները, երբ որ կարող է լիներ հաճախակություն երկու թույլ կամ շատ ուժեղ հեռուստաընկերություն պայքարեին եւ ուժեղներից մեկը թռներ, ինչպես օրինակ ֆուտբոլի կիսաեզրափակիչում ալինում, չէ՞։ Մեր մոտ պայմանական կար 10 սլոտ, 15 մասնակից, եւ ըստ այդ ցուցակի առաջի 10-ը կարողացել են տեղ գտնել մուլտիպլեքսում։ Ամեկ Պլյուս եւ հայկական երկրորդ հեռուստաընկերությունները հնարավորություն են ունեցել մասնակցել մայրաքաղաքային սլոտների մրցույթին, բայց հրաժարվել են։ Ըստ Տիգրան Հակոբյանի, օրենքը թույլ է տալիս մրցույթի արդյունքները երկու ամսվա ընթացքում բողոքարկել դատարանում։ Հանրաշահողովի նախագահը խոսեց նաեւ հանրային մուլտիպլեքսում ռուսական հեռուստաընկերությունների հեռարձակման մասին։ Որևէ օտար հեռարձակող չի կարող մասնակցել լիցենզավորման մրցույթին, բայց օրենքը հեռարձակման այլ հնարավորություն տալիս է։ Նորմ կա, նոր մեջ օրենքում, որ այն երկիրը, որը ցանկանում է հեռարձակվել հանրային մուլտիպլեքսում, պետք է դիմի Հայաստանի կառավարությանը, եւ եթե գան փոխադարձ համաձայնությամբ, կարող է կնքվել միջպետական, միջկառավարական, միջազգային, հա, պայմանագիր, որով տվյալ հեռուստաընկերությունը, որը փոխհամաձայնված է, կլինի հանրային մուլտիպլեքսում։ Իմիջալոց միր միջպետական հեռուստաընկերությունը գործում է այդ սկզբունքով, միջազգային համաձայնագրի, որտեվ 10 ԱՊՀ երկրներ ստորագրել են այդ համաձայնագիրը, եւ եթե նկատեցիք, միր հեռուստաընկերությունը լիցենզավորման գործընթացում չի մասնակցել։ Ըստ համաձայնագրի, ռուսական կողմը ստանձնել է Հայաստանի պետական տոներն ու տարերիցները հարգելու, բովանդակությամբ ընտրական գործընթացներին չմիջամտելու եւ այլ պարտականություններ։ Բացի դրանից, նոր համաձայնագրով նաեւ Հայաստանի հանրային հեռարձակողը հնարավորություն կունենա հեռարձակվել Ռուսաստանի խոշոր մալուխային փաթեթներում, ինչ վերաբերում է CNN-ին, ապա հեռարձակման համար դիմում չի եղել։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։